Բարև ձեզ, պարոն Փաշինյան։ Ես ուզում եմ երկու թեթև հարցով դիմել ձեզ, հարց ու պատասխանով։ Ես գիտեմ, որ կյանքում բոլորն էլ սխալներ են ունենում, ինչպես նաև դուք։ Հիմա ես հասկանում եմ, որ դուք ձեր սխալները ուղղելու համար ուզում եք նորից շանս, հնարավորություն, որ մենք ընտրենք ձեզ ձեր սխալները ուղղելու համար։ Եվ նույն բանը իմ հետ է կատարվել։ Ես էլ կյանքում մի անգամ սխալվել եմ ու հավատացնում եմ ձեզ, որ մի անգամ եմ սխալվել։ Խմած նստել եմ ղեկին, որի արդյունքում կորցրել եմ իմ վարորդական իրավունքը, և դրա համար ես ինձ չեմ արդարացնում։ Բայց ես խնդրում եմ ձեզ ինչ-որ մի հնարավորություն տալ իմ սխալները ուղղելու համար, որը ես չնայած արդեն ուղղել եմ, երբեք ես ալկոհոլ չեմ օգտագործում։ Տանը ունեմ շատ ծեր ծնողներ, ինվալիդ, 84-85 տարեկան։